Հակառակ եղանակային պայմաններով պայմանավորված օծեր նկատելու դեպքերով քաղաքացիները հաճախ են ահազանգում 911։ Վիճակագրական տվյալներով վերջին տարիներին գրանցվել է օծեր նկատելու եւ հայտնաբերելու աճ։ Եթե 2018 թվականին եղել է օծեր նկատելու 50 դեպք, ապա նախորդ տարի այդ թիվը հասել է 1300-ի։ Հանրապետությունում առավել հաճախ հանդիպող օծերի տեսակները ներկայացնում է մասնագետը։ Հայաստանի Հանրապետությունում հիմնականում հանդիպում են 21 տեսակի օծեր, որոնցից 4-ն են թունավոր, դրանք են տափաստանային իժը եւ դարևսկու իժը, սրանք մոտ 30-ից 60 սանտիմետրանոց օծեր են, սրանց խայթոցից մահվան դեպքեր չեն գրանցվել, այդքան էլ թունավոր չեն համարվում, հանդիպում են հանրապետության հյուսիսային հատվածներում, մյուս երկուսը դա անդրկովկասյան գյուրզան է եւ փոքրասիական իժը, սրանք համատաբար ավելի թունավոր են, մոտ 60-ից 120 սանտիմետր են, հանդիպում են Արագած լեռանից մինչև Մեղրի, ինչ է խորտվում քաղաքացիներին, բաց տարածքներում օծին տեսնելուց շատ խոճապիչ մատնվել եւ փորձել զգուշորեն հեռանալ, փակ տարածքներում հայտնվել անվտանգ գոտում եւ զանգահարել 911 ծառայության, որպեսզի գնան տեղափոխեն օծին անվտանգ տարածք։ 2022 թվականին օծի խայթոցի թունավորման 65 դեպք է գրանցվել, իսկ 2023 թվականին 83։ Վերջին տարիներին օծերի խայթոցի հետևանքով ունեցել ենք 1 սոհ 2021 թվականին։ Ներկայացնենք թունավոր եւ ոչ թունավոր օծերին տարբերակելու մի քանի պարզ կանոն։ Թունավոր օծի գլուխը սապատաձև է, մանր թեփուկներով, աչքի բիբը նման է կատվի աչքի, պոչն ավելի կարճ ու հաստ է, իսկ թեփուկների վրա կան վարդի փշեր հիշեցնող հավելյալ թեփուկներ։ Թունավոր օծերը առավել հաճախ լինում են մեծ չափերի։ Ոչ թունավոր օծերի գլուխը սահուն անցնում է դեպի մարմին, աչքը կլոր է, գլխի թեփուկները խոշոր են, իսկ մարմնի վրա հավելյալ թեփուկներ չկան։ Մասնագետները խորհուրդ են տալիս բաց խոտածածկ տարածքներում աշխատելիս կամ արշավների գնալիս կրել երկարաճիտ կոշիկներ, երկար տաբատ և ձեռքին ունենալ փայտ, սողունը փայտի ձայնից վախենալով մոտ չի գա։ Ինչպես տարբերակել խայթողոցը թունավոր է թե ոչ, մեկնաբանում է մասնագետը։ Թունավոր օծի խայթոցի վայրում մենք տեղում տեսնում ենք երկու անցք ընդամենը կամ մեկ անցք։ Տեղը կարմրած, այտուցված։ Ոչ թունավոր օծի խայթոցների տեղում մենք տեսնում ենք մանր ատամիկների տեղ, երկու շարք, որովհետև թունավոր օծերը ունեն իրենց բերանում երկու մեծ ատամներ, որի միջոցով ներարկում են թույնը, որը գալիս է թունավոր գեղձից դեպի մաշկ։ Թունավոր օծի խայթոցի դեպքում առաջին օգնության կանոնները. Խուճապի չմատնվել և զանգահարել 911-103 հեռախոսահամարով։ Տուժածին պարկեցնել կամ նստեցնել, որպեսզի թույնը չհասցնի շատ տարածվել օրգանիզմում։ Հիշեք, որքան խայթած մասը հեռու է սրտի շրջանից, այնքան մեծ է փրկվելու հավանականությունը։ Չի կարելի խայթած տեղը ծակել, կտրել, այրել, վերջույթից պետք է հանել բոլոր զարդերը։ Անհրաժեշտ է էլաստիկ կամ սովորական բինտով այնքան ամուր փաթաթել վերքը, որ մատները հնարավոր չլինի մտցնել դրա տակ։ Երկրորդ բինտը ևս անհրաժեշտ է ձիգ փաթաթել, իսկ օծի խայթած տեղը բինտի վրա գրիչով նշել։ Բինտով փաթաթելուց հետո վերջույթը անհրաժեշտ է անշարժացնել բեկակալով կամ փայտով։ Սառույց ունենալու դեպքում ցանկալի է այն դնել վերքից վերև և ներքև գտնվող հատվածներում։ Չի կարելի տուժածին տալ կոֆեին կամ ալկոհոլ պարունակող հեղուկներ, ցավազրկողներ, կարելի է տալ ջուր։ Տուժածին քայլեցնել կամ շարժել պետք է միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Չի կարելի տեղադրել լարան, չի կարելի արտածծել թույնը ոչ բերանով, ոչ նախատեսված գործիքներով։ Պետք է հիշել, որ օծի խայթոցից հետո փրկվելու բավական ժամանակ կա, ուստի անհրաժեշտ է առանց խուճապի կատարել համապատասխան գործողությունները։